Ողջույն սիրելի հայրենակիցներ։ Այսօր երին մենք բոլորս աղոթում ենք Աստծուն մեր ազգի պաշտպանության եւ հաղթանակի համար։ Սուրբ գիրքը Սաղմոս 20-րդ հաղթանակի աղոթք է։ Եվ այս ամբողջ շաբաթվա ընթացքին խոսք երկնքից հաղորդաշարի մեջ ուսումնասիրելու ենք 20-րդ Սաղմոսը։ Առաջի համարը ասում է. Տերը թող պատասխան տա քեզ նեղության օրը և Հակոբի Աստծո անունը պաշտպանի քեզ։ Այո, ես և դու, սիրելի հայրենակից, մեր ձեռքերը և մեր աչքերը բարձրացրած աղոթում ենք Աստծուն։ Եվ ահա, Տերը թող քեզ և ինձ պատասխան տա և Աստծո անունը թող պաշտպանի մեզ։ Որքան ենք մենք զգում այս օրերին այդ պաշտպանության կարիքը։ Եվ վստահ, մենք գիտենք, թե ում ենք հավատացել և գիտենք, թե ում ենք աղոթում, որից գալիս է և վստահ վերջնական գալու է մեր հաղթանակի պատասխանը։ Տերը օրհնի քեզ, շարունակիր աղոթել և թող Տերը քեզ պատասխան տա, քո նեղության օրը, մեր ազգի նեղության օրը, Տերը թող մեզ պատասխան տա և Աստծո անունը թող պաշտպանի մեզ։ Նրա անվան մեջ զորություն կա, նրա անվան մեջ ենք միայն մենք կարող թաքնվել, նրա անվան մեջ ենք մենք կարող փրկվել։ Տեր օրհնի քեզ, շարունակիր վստահ հաղթանակի աղոթք բարձրացնել Աստծուն, և նա իր սուրբ հերեսը փայլեցնելով քո վրա շուտով թող պատասխանի քեզ։ Ամեն։